այն ինչ որ մենք տեսանք, այն հայտարարությունները, ինչ որ այնտեղ հրապարակվեցին, դրանք իհարկե այնպես չէր, որ գայթակղում էին հասարակությանը, այսինքն նա կողմնակիցներ էր այդ հայտարարություններով ձեռք բերում, ինչ որ ուներ, ինչ որ հնարավորություն ունեցել էր այդ պահին կազմակերպել, դա էր իր հենարանը, այսպես կարող եք գնահատել իր կողմից կազմակերպված այդ հավաքը։ Իսկ ընդհանուր առմամբ իհարկե տեսարանը սարսափեցնող է, այն հայտարարությունները եւ մասնակիցները, որ մենք տեսանք այնտեղ, այո, դա խոսում է մասին, որ մենք ունենք խնդիր, բավականին խորը խնդիր, իհարկե մենք դրա մասին գիտեինք, որ մեր կրթական համակարգը բավարար չէ, բայց որ այս աստիճան ենք մենք իջել, դա ակնառու է արդեն այդ հրապարակից, այդ մարդկանց խոսքերից և նաև իհարկե հրապարակում բղավողից։ Մենք տեսնում ենք, ցավով եմ ասում, բայց թեր ուսը այսօր որոշում է կայացնում հրապարակում հավաքված այլ կրթական ցածր ցենզ ունեցող մարդկանց հետ, սա դժբախտություն է իհարկե։ Շատ լավ, նրանք էլ են հասարակության մասը, ոմանք մոլորված, բայց հիմնականում ես կարծում եմ, որ այո, մարդիկ, ովքեր իրենց կրթական ցենզով ցածր են,